Արցախում ադրբեջանական կողմը կրակ է բացել խաղաղ բնակավայրերի ուղղությամբ։ Արցախի Հանրապետության Մարտունու շրջանի Կարմիր շուկա թաղավարտ բնակավայրերի ուղղությամբ տեղակայված դիրքերից սեպտեմբերի 6-ին ժամը 19:30-ի սահմաններում ադրբեջանական կողմը կրակել է հայկական դիրքերի և խաղաղ բնակավայրերի ուղղությամբ։ Արցակված կրակոցների հետևանքով տուժել է թաղավարտ համայնքի բնակիչներից մեկի տունը։ Տան ուղղությամբ արցակված կրակոցներից 3 գնդակ խոցել են տան պատը, 1 գնդակ ննջասենյակներից մեկի պատուհանը։ Ադրբեջանական կրակոցներից տուժած տանը բնակվում են 6 քաղաքացիական անձինք, որոնցից մեկը անչափահաս երեխա, այս մասին հայտնում է Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանը։ Կեսգիշերն անց ադրբեջանական կողմը շարունակել է կրակոցները, որոնց հետևանքով տուժածներ և նյութական վնաս չի արձանագրվել։ Դեպքի վերաբերյալ տեղեկացվել են ռուս խաղաղապահներն ու Արցախի իրավապահ մարմինները։ Խաղաղ բնակավայրերի հարևանությամբ տեղակայված ադրբեջանական դիրքերը անմիջական և իրական սպառնալիք են հանդիսանում Արցախի ժողովրդի կյանքի, առողջության և այլ կենսական իրավունքների համար և խաթարում են այդ բնակավայրերում բնակչության բնականոն կյանքն ու գործունեությունը։ Արձանագրվող դեպքերի արդիվ ադրբեջանական կողմը մասնավորապես միջադեպերի հեղինակները որևէ պատասխանատվության չեն ենթարկվում, ինչը հիմք է հանդիսանում նման դեպքերի կրկնության համար։ Խիստ օրակարգային է հրադադարի խախտման բոլոր դեպքերի առնչությամբ համապարփակ քննությունը, այդ թվում ռուս խաղաղապահների ներգրավվածությամբ, նշված է մարդու իրավունքների պաշտպանի խոսքում։ Կարո Փալյանը 1955 թվականի սեպտեմբերի 6-ից 7-ի դեպքերը հետաքննելու հարցը կրկին բերել է Թուրքիայի Մեջլիսի օրակարգ։ Թուրքիայի քրդամետ ժողովուրդների դեմոկրատական կուսակցության հայ պատգամավոր Կարո Փալյանը հայտնել է, որ 1955 թվականի սեպտեմբերի 6-ից 7-ին Ստամբուլում տեղի ունեցած դեպքերը հետաքննելու առաջարկ է ներկայացրել Մեջլիս, գրում է Էրմենի Հաբերը։ Փալյանը հիշեցրել է, որ 1955 թվականի սեպտեմբերի 6-ից 7-ին փոքրամասնությունների դեմ իրականացված պոգրոմների վրա լույս սփռելու նպատակով ամեն տարի Մեջլիսի օրակարգ է բերում դեպքերը հետաքննելու առաջարկը, սակայն ամեն տարի Թուրքիայի իշխող Արդարություն և Զարգացում և նրա գործընկեր ազգայնական շարժուն կուսակցությունները մերժում են այդ առաջարկները։ Նշելով, որ 1955 թվականին տեղի ունեցածը ոչ թե անցյալ է, այլ Թուրքիայի ներկան և ապագան է, Փալյանն ընդգծել է, որ այն հանցագործությունները, որոնք անպատիժ են մնում, կրկնվում են։ Նրա խոսքով 1955 թվականի սեպտեմբերի 6-ից 7-ին պոգրոմներն իրականացրել է պետության մեջ գործող կազմակերպված հանցավոր խումբը, որը հետագայում շարունակել է հանցագործությունները յուրային չհամարվողների, հույների, հայերի, հրեաների, ալվիների և վերջերս էլ Անկարայում փախստականների դեմ։ Փալյանը հիշեցրել է, որ պոգրոմների կազմակերպիչներից Սաբրի Յիրմի Բեշողլուն հետագայում տարբեր պաշտոններ է զբաղեցրել պետական համակարգում, իսկ 1980-ական թվականներին դարձել է Թուրքիայի ազգային անվտանգության խորհրդի գլխավոր քարտուղար։ Հիշեցնենք, որ 1955 թվականի սեպտեմբերի 6-ի առավոտյան Ստամբուլում թուրքական մամուլը կեղծ լուրեր էր տարածել Սալոնիկում Թուրքիայի Հանրապետության հիմնադիր և առաջին նախագահ Մուստաֆա Քեմալ Աթաթուրքի տան պայթեցման մասին, թեև ավելի ուշ պարզ դարձավ, որ տեղեկությունը չի համապատասխանում իրականությանը, սակայն Ստամբուլի, Իզմիրի, Անկարայի և մի շարք այլ քաղաքների քրիստոնեա բնակ թաղամասերի վրա թուրք ազգայնականների զանգվածային հարձակումները չկանխվեցին։ Ըստ թուրքական մամուլի դեպքերի ժամանակ մահացել է 11 հոգի, մինչդեռ հայ և հույն համայնքների պնդմամբ մահացածների թիվն ավելի շատ է։ Դեպքերի ընթացքում ավերվել են բազմաթիվ տներ, քրիստոնյաներին պատկանող խանութներ և գործարաններ։ Այս հարձակումները պատճառ դարձան բազմաթիվ հայերի և հույների Թուրքիայից արտագաղթելուն, նոսրացան հայ և հույն համայնքները։ Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում անդրադարձել է Երևանի բազմաբնակարանների աղբամուղիների 46% փակվելուն, Հայկ Մարությանի որոշմանը, քաղաքապետարանում կայացվել է աշխատանքային հերթական խորհրդակցությունը։ Համայնքային իշխանության համատիրությունների և բնակիչների համագործակցությամբ Երևանի վարչական շրջաններում շարունակվում է բազմաբնակարան շենքերի աղբամանների փակման գործընթացը, տեղեկացնում են Երևանի քաղաքապետարանից։ Քաղաքապետին զեկուցվել է, որ արդեն իսկ 1682 աղբամուղ է փակվել, ընդհանուր առմամբ բազմաբնակարաններում առկա աղբամուղիների 46%-ը։ Քաղաքապետ Հայկ Մարությանը հանձնարարել է հետևողականորեն շարունակել գործընթացը, ընդգծելով, որ միայն այս կերպ է հնարավոր շենքերում լուծել գարշահոտության, առնետների և առհասարակ սանիտարական խնդիրները։ Հայկ Թորոյանն էլ իր Facebook-յան էջում անդրադարձել է այս գրառմանը, խրախուսելով Հայկ Մարությանի քայլը։
Վերջերս տարբեր համայնքների ղեկավարների եւ աշխատակիցների էի դիմում, որ ինչու մուտքերում աղբի խողովակները չեն փակում, բայց հիմնականում համայնքի բոլոր ղեկավարներն ասում էին, որ պետք է յուրաքանչյուր մուտքի բնակիչների առնվազն 51% իր դրական համաձայնությամբ ստորագրություն տա, որից հետո կարողանան փակել։ Արդյունքում այդպես էլ մնում էր, իսկ խոլերան առնետների հոսքը եւ անտանելի հոտը մնում էր նույնը։ Միաժամանակ ասեմ, որ Երևանում շենքերի աղբահանման մեքենաները մինչ օրս սովետի թվի մեքենաներով են աղբահանում, իսկ ձմերուկի սեզոնին, երբ աղբահանման մեքենան մի մուտքից մյուս մուտք էր անցնում, ամբողջ շիրեն մեքենայի տակից չռալով թափվում էր բակերում, շանհոտը տարածելով, իսկ ամառվա շոգին ճենջահոտի պատճառով երեխաները բակում խաղալ չէին կարողանում։ Այժմ ողջունում եմ Երևանի քաղաքապետի այս որոշումը, որ շատ ճիշտ եւ համարձակ քայլ է, իսկ բնակիչները թող չալարեն եւ խոլերայի ձերծ մնալու համար իրենց 2 րոպե նեղություն տան եւ տան աղբը տոպրակով տանեն թափեն բակերին մոտակա աղբամանները, ինչպես անում են մի շարք էլիտար շենքերի բնակիչներ կամ զարգացած երկրների քաղաքացիներ, որոնց շենքերում աղբի խողովակներ չկան։ Առողջ եղեք, ՀԴՄ-ները չմոռանաք։ Ցանկանում եմ անձամբ իմ եւ քաղաքացիական պայմանագիր խմբակցության անունից եւս ներողություն խնդրել վերջին մի քանի օրերին այս դահլիճում տեղի ունեցած անընդունելի միջադեպերի կապակցությամբ եւ հույս եմ հայտնում, որ մենք այսուհետ հնարավորինս կկանխենք նման միջադեպերը։ Պարոն Օհանյան, ես ձեզ ասելիք ունեմ, խնդրում եմ սպասեք։ Համեցեք։ Այո, որովհետև իմ խոսքի մի մասը նաև ուղված է ձեզ, եւ ես կարծում եմ, որ նաև խորհրդարանական մշակույթի եւ էթիկայի տրամաբանությունը հուշում է, որ մենք կարողանանք միմյանց լսել։ Պարոն Օհանյան, եթե հիշում եք, որ առաջին անգամ, երբ ես խմբակցության անունից ելույթ ունեցա եւ արդեն կանխորոշելով ձեր խմբակցության որոշ գործընկերների կողմից որոշակի ագրեսիվ պահվածքը, ես ձեզ դիմեցի եւ ասացի, պարոն Օհանյան, քաղաքականությունը պատերազմ չէ, եւ այստեղ մենք եթե անգամ կրակում ենք իրար վրա պատկերավոր, ապա այստեղ զենքը խոսքն է, որով որ մենք իրար պիտի փորձենք խոսել բովանդակության տեսանկյունից։ Եվ ցավով պիտի արձանագրեմ, պարոն Օհանյան, որ երեք դուք փաստորեն խրամատավորվեցիք ձեր աթոռում, աթոռին նստած, եւ շիշ նետեցիք ազգային ժողովի ամբիոնից խոսացող ազգային ժողովի պատգամավորի ուղղությամբ։ Դուք ասում եք, որ դուք այս ամբողջ ընթացքում անվրդով նստած լսել եք։ Անվրդովը ես եմ լսել, դուք անվրդով չեք եղել, պարոն Օհանյան։ Ամենայն հարգանքով, մի քանի միջադեպ եղել են։ Գիտեք, պարոն Օհանյան, այս աթոռները, որի վրա մենք նստած ենք, բոլորը ժամանակավոր, բայց նույնականացված են մեր անձանցով։ Դուք ունեք ձեր աթոռը, ես ունեմ իմ աթոռը։ Միակ հատվածը այս դահլիճում, որ անհատականացված չի, այս ամբիոնն է։ Այս ամբիոնը Հայաստանի Հանրապետության ժողովրդի եւ ժողովրդավարության հավաքական հրապարակն է։ Եվ որևէ մեկը, երբ որ այս ամբիոնից կանգնած խոսում է, նա խոսում է ժողովրդի անունից